Я тоже приветствую наших уважаемых гостей. Да, великая победа и общая судьба. Свои мысли я хочу на армянском, чтобы досконально оценивать ту ситуацию, в которой в данный момент находится Республика Армения и наш народ. Այնինչ կատարվեց շուտով կնշվի մեծ հաղթանակի 80-ամյակը, այդ հաղթանակում մեր ժողովուրդը, խորհրդային Հայաստանի քաղաքացիները և հայությունը ամբողջապես լծվել էին մեր ընդհանուր հայրենիքի պաշտպանության սրբազան գործին, այդ հայրենական պատերազմ էր, և մեր ժողովրդի լավագույն զավակների մի մասը իրենց կյանքը զոհաբերեցին այդ սրբազան պատերազմում հաղթանակը կերտելու համար. Ինչու է ընդհանուր հաղթանակ, որտեղ թշնամին էր ընդհանուր. Խորհրդային միությունը պատերազմում էր, այն ժամանակ դեռևս ձևակերպում չկար հավաքական արեմուտքի, բայց սկզբունքորեն դա հավաքական արեմուտքի հետ էր պատերազմը, որի ավանգարդում նացիստական Գերմանիան էր և ֆաշիստական Իտալիան. Այդ երկրների դաշնակիցներն էին եվրոպական տասնյակ երկրներ, և նրանց և զինված ուժերը, և ռազմական տեխնիկան, և ամբողջ տնտեսությունը լծված էր խորհրդային միության դեմ պատերազմելու և հաղթելու։ Ինչով է կարևոր այս կարգի քննարկումները, որ մենք հասկանանք, այսօր նույն մարտահրավերները նետված են նաև հետխորհրդային տարածքի բոլոր հանրապետություններին։ Եթե ուշադրություն դարձնենք և փորձենք գնահատել, թե իրականում ինչ պրոցեսներ է տեղի ունենում անգամ Հայաստանի և Ադրբեջանի միջև, այդ ամենը պետք է դիտել, թե Ռուսաստանին հավաքական արեմուտքը ինչ գործիքակազումով է փորձում ծնկի բերել։ Իսկ հավաքական արեմուտքը մեկ խնդիր ունի՝ Ռուսաստանում իրականացնել իշխանափոխություն։ Իրենց համար խնդիրը Ռուսաստանի ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը և նրա կողմից իրականացվող այն գործընթացները, որը բերվում է առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության, այնուհետև հետխորհրդային տարածքի կարծեմ բոլոր հանրապետություններում ինքնիշխանության վերականգնմանը։ Կարծեմ շատերի համար գաղտնիք չի մի անձի ազգանունը, ես այստեղ նշեմ, որ այսօր այդ անձի կողմից ներկայացված 2013 թվականին պետքարտուղարությունում իրականացվող ծրագիրն է փորձում կյանքի կոչվել։ Խոսքս կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Բյորսի մասին է։ Անձ, որը 33 տարի աշխատել է պետքարտուղարությունում և այժմ զբաղեցնում է կենտրոնական հետախուզական վարչության տնօրենի պաշտոնը։ Իր կողմից ներկայացված ծրագիրը հետևյալն է. հնարավոր չի Ռուսաստանին պատերազմում հաղթել ամիջական բախման դեպքում, այսինքն երբ մի կողմից ՆԱՏՕ-ն, մյուս կողմից Ռուսաստանի Դաշնությունը, հաշվառնել, որ Ռուսաստանի Դաշնությունը ատոմային տերություն է, բայց ընտրված է հետևյալ մարտավարությունը. Ռուսաստանին հարվածել իր պոտենցիալ բարեկամ և դաշնակից երկրների կողմից, այնպես, ինչպես տեղի ունեցավ 2014 թվականին, Ուկրաինայում հայտնի իշխանության բռնազավթումից հետո Ուկրաինապետությունը հավաքական արեմուտքի կողմից պատրաստվեց ռազմական բախման Ռուսաստանի հանդեպ։ Հասկանալի է, որ Ուկրաինայում այդ բախումը վերջնարդյունքում ինչ ճակատագիր կարող է ունենալ, և դրա մասին բարձրաձայնում են նաև հավաքական արեմուտքի ՆԱՏՕ-ի անդամ երկրների բարձրաստիճան պաշտոնատար անձինք և պայստազորում գտնվող բարձրաստիճան սպաները և ներկայիս գործող, որպեսզի այդ վերշաբանը տեղի չունենա, հավաքական արեմուտքը պլանավորել է Ռուսաստանի հանդեպ նոր ճակատներ բացել, այդ ճակատներից մեկը նաև հարավային Կովկասն է, այդ ճակատներից մեկը նաև կենտրոնական Ասիայի կամ միջնասիական հանրապետություններն են, այդ ճակատներից մեկը նաև Մոլդովան է,
Այդ ճակատներից մեկը նաև մեզ Բալթյան հանրապետություններն են։ Եվ պատական չի, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները իրենց զինական ներկայությունը և զինտեխնիկայի և անձնակազմի առումով ավելացնում են իմ նշած երկրներում։ Պատական է արդյոք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության քաղաքացական առաքելություն իրականացնող դիտորդների ավանդակ փաստացի Հայաստանում գտնվում է ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետախուզական կառույցների ներկայացուցիչները։ Իհարկե պատական չի։ Մենք հասկանում ենք և փորձագիտական շրջանակը, և շատ քաղաքական կազմակերպություններ հասկանում են, որ վերջնարդյունքը փորձ է արվում պատրաստել Հարավային Կովկասից Ռուսաստանի նկատմամբ հերթական ագրեսիան, ընդ որում, որին պետք է լծվի նաև որքան էլ ասածս տարօրինակ հնչի նաև Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այդ նպատակի համար փորձ է արվում այսօր Ռուսաստանի ռազմական ներկայությունը, լինի դա 102 ռազմաբազայով, լինի Հայաստանի Իրանի և Հայաստանի Թուրքիայի սահմանին գտնվող Ռուսաստանի Դաշնության, ամտանգային Դաշնային ծառայության սահմանապահ զորքերին մեր տարածքից դուրս բերելու։ Օրակարգը այստեղ դրված է, որքանով մենք կարողանանք մեր ժողովուրդը, քաղաքացական հասարակություն, մեր հանրությունը որքանով դիմագրավել, հաշվի առնելով, որ եթե այդ այնուամենայնիվ պրոցեսը փորձեն կյանքի կոչել, ապա Հայաստանը կարող է դառնալ երկիր, որը օգտագործվի մեր դաշնակից, իսկ ավելի բարձր կարգավիճակով մեր բարեկամ Ռուսաստանի դաշնության նկատմամբ։ Մենք ամեն ինչով ցանկացած քայլով քարոշչական դաշտում, բացատրական աշխատանքներում ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր ժողովուրդը հստակ պատկերացնի մեր գոյության, ֆիզիկական գոյության երաշխավորը, և այստեղ վիրավորական որևից է բան չկա, մեր բարեկամ երկիր ռուսական ուղափառ քրիստոնեության հենքի վրա ստեղծված պետությունն է, և պետք չէ լինել երախտամոր։ Ընդամենը 200 տարի առաջ այս տարածքում, մինչև Թուրքմենչայի պայմանագիրը, երբ Երևանի խանությունը անցավ Ռուսաստանի դաշնությանը, մի քանի տասնյակ հազար հայ էր բնակվում։ Իդեպ որը, իդեպ այս փաստը օգտագործում է մեր հարևան երկրի Ադրբեջանի ղեկավարը, ասելով, որ այդ տարածքները իրենց պատմական հայրենիքն են։ 100 հազարավոր ցարական Ռուսաստանի զինծառայողներ են զոհվել այս տարածքները ազատագրելու, այդ թվում նաև Արցախ աշխարը 1813 թվականի Գյուրիստանի պայմանագրով, երբ 7 խանություն անցնում է Ռուսաստանի գերակայության տակ ռուս-պարսկական պատերազմի արդյունքում, Լեռնային Ղարաբաղը, կամ այն ժամանակ Ղարաբաղ էր կոչում, Ղարաբաղի խանությունը 24,000 քառակուսի կիլոմետր էր։ Եվ իմ խոսքի ամփոփում ես բերեմ մի շատ հետաքրքիր դրվագով, որի վերաբերյալ ցավոք հանրային մեր ընկալման դաշտում այդպես լուրջ չեն նայել։ Սա անցյալ տարի սեպտեմբերի 19-ին, երբ Ադրբեջանը ռազմական ուժի կիրառմամբ պարտադրեց Լեռնային Ղարաբաղում մեր հայրենակիցներին դուրս գալ, այդ նույն օրը սեպտեմբերի 19-ին Թեհրանում պաշտոնական այցով գտնում էր Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն իր պատվիրակության հետ միասին։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ հանդիպման ժամանակ, երբ գնահատվում էր իրավիճակը տարածաշրջանում, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը մի հետաքրքիր միտք արտաբերեց, ասելով, որ իրենց մտահոգում է իրավիճակը Իրանի հյուսիսային երկու հարևանների, Հայաստանի և Ղարաբաղի շուրջ։ Ես կարծում եմ, նրանք, ովքեր որ քաղաքականությամբ զբաղվում են պրոֆեսիոնալ կերպով, հրաշալի հասկանում են, որ Իրանի հարևան Ղարաբաղը, որը չճանաչված պետություն է, անգամ Հայաստանի կողմից ակնհայտ նկատի ուներ 1813 թվականին Գյուլիստանի պայմանագրով
Ղարաբաղի խանությունը։ Էնպես որ երբ ասում են Ղարաբաղի էջը փակված է, ես ձեզ հավատացնում եմ, Ղարաբաղի էջը փակված չի։ Եվ Ռուսաստանի Դաշնության ներկայիս ղեկավարությունը հրաշալի գիտի նաև Արցախ աշխարից հայնական պատերազմում մասնակցած տասնյակ հազարավոր անձանց, մարշալների, ծովակալների, գեներալների և Արցախի ժողովուրդը թող չհուսալքվի։ Այո, պահի տակ մենք մարտավարական պարտություն կրելենք, բայց թեման երբևիցե փակված չի։ Ընդհանրապես պետք է, որպեսզի Հայաստանի ապագա, մոտ ապագա նոր իշխանությունները կարողանան իրավիճակի համարժեք գնահատում տալ, եւ ըստ այդ մենք ունենանք կորուստների հետ վերման ուղղակիորեն քաղաքականություն։ Շնորհակալ եմ։